ուշադրություն, ուշադրություն։ Փնտրվում են երկու դիմակավոր խուլիգան, որոնք հասել են անպաշտպան մարդու վրա եւ ծեծել։ Մե յանը կտծրել է, ամարդո։ Ես կարող եմ ասել, կտծրել է սրդի մոտի գնտունիս։ Կամ կլխի։ Բիզնես պլան եմ մշակում։ Ասում եմ կարելի է միասին մեծ սիրուն թղթի վրա գրել Սևանի ասետրինա ու կպցնել ծախել։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, մի հատ հրամանատարին տեղյակ պահեք։ Եթե ինքը իրադարձում տա, ես մնացածը իր հետ կխոսեմ։